Ռուսաստանի կրթության նախարարությունը հայտնել է, որ 2024-25 թվականներին դպրոցներում պատմության դասագրքերում պարտադիր կլինի հատուկ ռազմական օպերացիային նվիրված բաժին։ Գուցե այդ ժամանակ այսպես կոչված օպերացիան ավարտված կլինի կողմերից մեկի հաղթանակով, հիմա ոչ ոք չի կարող կանխագուշակել, և գուցե այդ դասագրքում կասվի, որ 2023-ի հունվարի 31-ը պատերազմի 342-րդ օրը սկսվել է Ուկրաինայի արևելքում ռուսների հուշկու գրոհներով և ուկրաինական բնակավայրերի հրթիռակոծություններով։ Ուկրաինայի գլխավոր շտաբի փոխանցմամբ ռուսները օդային 3 հարված են հասցրել և հրթիռային 4 հարված։ Բացի այդ, արձակել են ավելի քան 60 համազարգ հրթիռահրետանային կայանքներից։ Բրիտանական հետախուզության տվյալներով ռուսները նախաձեռնում են համակարգված գրոհ Ուհլեդարի ուղղությամբ, և հավանաբար այդ հատվածը կդառնա ռազմական արճակատման էպիկենտրոնը Դոնբասի շրջանում։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին անցած գիշեր ավանդական տեսաուղերձում խոսել է լարված կացության մասին, բայց և ընդգծել, որ Ուկրաինան շարունակում է կռիվը։ Российский террор має програти всюди, в усьому, на полі бою. І в тому, що не залишив жодної руїни. Ռուսական ահաբեկչությունը պետք է ամենուր պարտվի ռազմաճակատում, և որ չկարողանա ավերներ թողնել մեր երկրում, որ մենք վերականգնենք երկիրը և ապացուցենք, որ մեր ազատությունն ավելի ուժեղ է. Щоб ми змогли все відновити і тим довести, що свобода міцніша. Ուկրաինան դիմադրությունը շարունակելու համար զենք է խնդրում արևմուտքից։ Գերմանական և ֆրանսիական հրասայլերի հարցը արդեն համաձայնեցվել է, ամերիկյանների շուրջ քննարկումը դեռ շարունակվում է, Ուկրաինա կուղարկվեն նաև զրահամեքենաներ։ Բայց արդյոք օտանավեր նույնպես կտրամադրվեն այդ սարսափազդու ֆանտոմները։ Ֆրանսիան և Լեհաստանը նկատել են տվել, որ դա հնարավոր է, սակայն այս հարցում Կիևի համար տհաճ լուր է ստացվել Վաշինգտոնից։ Միացյալ Նահանգները Ուկրաինային կտրամադրի 4-րդ սերնդի մարտական ինքնաթիռներ, այդ թվում F-16-ներ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի պատասխանը բացասական էր, կարճ ու կոնկրետ։ Սակայն ուկրաինացիները հույսները չեն կորցնում և պնդում են, որ կշարունակեն արևմուտքի հետ բանակցել օդանավերի շուրջ։ Մինչդեռ ռուս-ուկրաինական պատերազմի պայմաններում պայթել է միջազգային նոր սկանդալ, Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնը BBC-ի նկարահանած վավերագրական նոր ֆիլմում ասել է, թե դեռ պատերազմի մեկնարկից առաջ տեղի է ունեցել իր և նախագահ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցը, որի ընթացքում Ջոնսոնը փորձել է բացատրել, որ հարձակումը Ուկրաինայի վրա աղետալի հետևանքներ կունենա, այն ժամանակ արդեն ոչ ոք չէր կասկածում, որ արճակատումը ուր որ է կսկսվի։ You know, he threatened me at one point and said, you know, Boris, I don't want to hurt you, but with a missile it would only take a minute or something like that, you know. Կրեմլը անմիջապես հայտարարել է, թե Պուտինը Ջոնսոնին նման բան չի ասել։ То, что сказал господин Джонсон, это неправда. И точнее, это ложь. Ոչ, այնինչ պարոն Ջոնսոնն է ասում, ճիշտ չէ, ավելի կոնկրետ դա սուտ է։ Ուրեմն դա կամ միտումնավոր սուտ է, կամ վարչապետը չի հասկացել, թե ինչ է ասում Պուտինը։ Այդ դեպքում մի փոքր անհարմար է զգում զրուցակիցների համար։ Ինքը Ջոնսոնը ենթադրում է, որ այս հանգիստ տոնով արված սպառնալից մեկնաբանություններով Պուտինը արձագանքում էր Ուկրաինայի հետ բանակցելու անհրաժեշտության մասին Լոնդոնի համար խորհուրդներին։